Փարիոր Լիբանան, Փարիոր Սփյուռք եւ Փարիոր հայրենիք։ Այսօր ունգընթության վայելքը հաղորդումը ունի յուրահատուկ ուրախություն, յուրահատուկ արիթ։ Նախ որովհետև մենք պիտի անդրադառնանք մեր մշակույթի շատ կարևոր աշխուժական արվեստի մասին եւ նաեւ այսօր ինձի հետ է միասնապար պիտի զրուցենք իմ նոր հրաբարակված աշխուժներու երկաշխար երկարանի մասին իմ սիրելի ընկեր Վիկեն Ավակյանի հետ Վանացանի դնորենին հետ Բարև ընկեր Վիկեն Շնորհակալություն Կարմեն եւ շնորհավորություններ այս հրադարագության համար որ առաջին անգամ լալով այսօր հիմա կներկայացվի Վանացանի ունգընտիր եւ ագընտիր լայն զանգվածին Շատ ուրախ եմ ամեն անգամ որ այսպես քեղեցիկ քնահատական սիրուն խոսքը որ լսեմ կարծեք այդ տարիներու աշխատանքի այդ փերը որ գրեցի ապա հիմա որ լույս տեսավ այդ ուրախութենեն կարծեք կթեթևնա վստահ Կարմեն եւ լավ նախաձեռնություն մնե որովհետև այնինչ որ տուն եթերով փոխանցած անցնող դարիներուն եթերը գրնա գործվիլ գրնա օթի մեջ ցնտիլ գրնա մարտիկ մորնալ այսօր եկած փոխանցած թուղթի քիրքի մադյանի որ պիտի մնա եւ վաղը միսոր եթե օրի մեկը նույնիսկ Կարմենը չլա այս ստուդիոյի մեջ կամ այլապես այս քիրքը պիտի հուշե որ Կարմեն Աջանյան մգա որ հավաքած է դկնած է աշխատած է աշխուժական արվեստի դարբեր ժամանակներու կակատները անունները կովի փերելու եւ իբրև քեղեցիկ ծաղկեպունչ ներկայացնելու համար մեր հանրության այո անշուշտ եւ այս մեկը կծարայե կնպաստե նաեւ որ որևէ մեկ տեղեկություն որ ուզեցին ունենալ աշխուժական երկարվեստի կամ երկերու ավելի ճիշտը ունին գրնան թիմել այս աշխուժական երկաշխարին ուր կան մեր աշխուժները սկսած 17-րդ դարեն Նաղաշ Հովնատանեն անցնելով Ջիվանի Հավասի Շերամ այդ բոլորը մինչև մեր այսօրվա կորձող աշխուժ հիմա ես պիտի ուզեմ անշուշտ ուրախությամբ նաև ասել թե ինչու ես ընդրած եմ կամ կսիրեմ ընդրած այս մեկը ինձ համար ընկեր Վիկեն նախաձեռնած աշխատանքը չէր որ հանգարց մտածեցի քիշերմը եւ հաջորդ առավոտ որ ես այս գործը պետք է անեմ չէ այս մեկը իմ մեջ ծնունդ արած էր փոքր տարիք է եւ ընդհանրապես հարցազրույցներու ժամանակ կբատմեմ այդ մասին որ նախ ես երբ 4 տարեկան էի նույնիսկ մեր տան մեջ անընդհատ կհնչեին այս երգերը այսինքն բադաղական սեր չէր այդ մեկը նույնիսկ ոչ թե CD ոչ թե ցայնաբնակ այլ այդ ռիլերը որ գսեին վրան երիզներով այդպես կհնչեին երգերը եւ գրնամ ասել որ թերևս այսօր գամանցիալին այն միակ հայորդիներեն եմ կամ հայուհին եմ որ գրնամ զադորոշել Լուսիկ Քոշյանը Ասղիկ Կամալյանի ցայնեն այսինքն այդ սերը ծաղկեցավ ու իսկ երբ կհիշեմ նաև որ մանկությանս իմ հասակագից զարմիկներս փագը փողոցը գխաղային իսկ ես դանը այսպիսի երգեր գլսեի այսինքն իմ զվարճանքը իմ ուրախությունը այս էր հայերեն երգներ իսկ եթե դուք այլ հարց ունիք որտեվ եթե գնամ ես շարունակել եւ հասնել աշխատանքին ինչպես Ես կուզեմ նախ արժևորում մգադարել այս քիրքին արժեքի մասին որովհետեւ վաղը եւ հասանելի դառնա մեր ժողովրդին գիտնան թե ինչու պետք է այս քիրքը թերթադեն ընթերցեն անբաժար իբրև բարձի քիրք ունեն իրենց հետ երկարաններ շատ կան շատ եղած են բայց յուրահատկությունը այս երկարանին երկու է առաջին այն որ զուտ աշխուժական արվեստի նվիրված երկարանն է ու մեկտեղված են 40 աշխուժներ եւ իրենց ամենեն ցանոթ կորձերը հունչ պիտի հանդիպի ունգընտիրը դերցողը դաստիակ մը երկերով որոնց հաճախ կլսեմ Վանացանի եթերով բայց չի գիտեր հեղինակին անունը նույնիսկ սպիրկահայ երկիչներ ժամանակից երկիչներ երկած են այդ երկերը առանց ասելու թե ով է հեղինակը անձանոտ բահազեն հոստ պիտի դեղեկանա թե որոնք են հեղինակները այդ երկերուն այդ քեղեցիկ երկերուն որ ինչպես զիր մեզի ինգերակցած են դարիներու ընթացքին դաստամյակներու ընթացքին մեր խնջույքներու մեր հարսանիքներու մեր ուրախ արիտերուն հաջախ որ չգային այսօրվան թիրությունները արեստական
զարգացումը չկար արհեստագիտության, այսօրվա միջոցները չկային մեր մեծ հայրերը, մայրերը հաջող անկիր երգեին ասիգա։ Այս երգերում մեկ մասը մենք անկիր լսած ենք մեր մեծերեն։ Հետո եւ Լիբանանի մեջ ռադիոգանները ստեղծվեցան շուրջ 50 տարի առաջ։ Այս երգերը առաջին անգամ լելով հոնի հնչեցին, անոնք որոնք բախտավոր էին Հայաստանի մեջ լսած գրնային լալ, Հայաստանեն փերվեցան այդ երգերը, հոս կարգ մերկիչներ, արտիականացուցին, ժողովրդականացուցին եւ դարածեցին։ Եվ այդ երգերը այսօր ներկայացիպ մեկ ամբողջություն ունգընտիրին։ Երկրորդ յուրահատկությունը այն է, որ այս գիրքը պատրաստված է ոչ հայաստանցի մգոմ է, սպիրկահայի մգոմ է։ Այսինքն նշանակե որ սպիրկի մեջ հայաբահբանման իբրև միջոց, իբրև գրվան, որքան կարևոր աստակ է մշակույթը եւ մշակույթի գլխավոր երակները մեկ անցածով հայ երգը։ Հայ երկով սերունդներ մնացած են հայ, դաստիարակված են դպրոցներու մեջ, միություններու մեջ, ակումբները, ռադիոգաններու ջամփով ստացած են դաստիարակություն, իրենց ուրախության բայրուն, երբեմն դխրության բայրուն այս երգերը երգած են եւ այս երգերով իրենց ինքնությունը կդած են, հայկականությունը կդած են, հայ մնացած են այս երգերով եւ գրծած են այս երգերը իբրև ժառանգություն, ինչ որ ներածականի մեջ կսվի իբրև հսկայական հարստություն բահել, բահբանել եւ ինչու՞ չէ նաեւ փոխանցել հաջորդող սերունդերուն, որոնք պիտի կան մեզ վերջ։ Շատ կարեւոր է նման աշխատասիրությունը, որովհետեւ նորերը գիտնան թե ինչ է երգը։ Այսօրվան մեր ժողովուրդը, մեր մանավանդ երդասարտները պիտի գիտնան, որ հայ երկարվեստը միան ուրբաթ շաբաթ գիրագի չէ։ Հայ երկարվեստը ունի նաեւ իր երկուշաբթին, իր երեքշաբթին, չորեքշաբթին, որ քնարականն է, որ աշուղականն է, որ կուսանականն է, որ դասականն է եւ դարբեր ժողովրդային է, դարբեր երգեր կան, դարբեր ժանրեր կան։ Ճիշտ է որ այսօր արևդրական նպատակներով իբրև թյուրին հասանելի լալով ժանրը մնե որ գդիրաբեդ է, բայց հայ երկարվեստը շատ ավելի հարուստ է։ Հայ երկարվեստը ունի իր արմատները, այսօրվան ծնունդը չէ։ Այս գիրքը գարտացողը պիտի նկատի, որ այստեղի մեջի երգերը 500 տարվան պատմություն ունին, 400 տարվան պատմություն ունին։ Իմիջիալ ոստեղ հոս պետք է փագակից բանալ եւ ժողովրդին ասել թե աշուղական երկարվեստը երկաշխար ինչպես որ գոչեցուն այս գիրքի մեջ ունի 500 տարվան համեմատաբար նոր պատմություն, բայց արմատները շատ ավելի խորն են։ Նախքան աշուղական երկարվեստը մենք ունեցած ենք կուսանական երկարվեստ, որ հեթանոսական շրջանի էր, ավելի բալադական երկարվեստ էր, որ երգիչները երգեին հերոսաբադումներ, արասպելներ, ինչպես մեր Մովսես Խորենացին կներկայացնե 5-րդ դարու Արտաշես թագավորի հարսանիքը կամ ավելի հին մեր երգին նշանավոր Վահագնի ծնունդ, այս բոլորը կուսանները երգած են։ Բայց որ արաբական դիաբերության օրերը կան բարսկական եւ թուրքական նոր մշակույթի ագանադես կդառնանք մենք թեման գուկանք եւ բարը արդեն աշիղ բարենգուկա սիրահար բարենգուկա եւ աստեցության բնական հոլովույթում որ ամբողջ շրջանին վրա է ոչ միայն հայկական անտրգովգասի մեջ այս բարակային Իրանի մեջ Թուրքիո մեջ Վրաստանի մեջ Տաթարներու մոտ հետակային 18-ին Ադրբեջանի մեջ պիտի տեսնենք այս արվեստին դարաձումը եւ պիտի տեսնենք աշուղներ որոնք պիտի երկեն քանի լեզվով Սայատոմա որում ողեգոճումը գդարես քիրքիտ մեջ լայնորեն 230 երկերեն 66-ը հայերեն են մեծ մասը վրացերեն են տաթարերեն են եւ այլն Մեր աշուղները երկած են դարբեր փարփարներով երկած են դարբեր լեզուներով հաջող օդար բարեր կան գնան ոմանց համար դժվար տվել բայց այդ բոլորը կան իրականություն են հասած են մեզի այսօր հրաշալի կորձ գդարվի Հայաստանի մեջ մակրազդելու հայկականացնելու իբրև երաժշտություն իբրև բարդ բոլորը եւ այս երկարանն ադոր մեկ արդահայտություն է սկնկադեմ որ նոր սերունդի ներկայացնե իրավ երկ հարազատ երկ ավելի ճիշտ ժողովրդային երկ որտեղ կուսանները բալադական երգիչներ են աշուղները համեստ խավերեն եկող ժողովրդի զավակներն որոնց առանձնահատկությունը այն է որ թե բարը կգրեն թե երաշտուն գորինեն թե կնվակեն թե կգադարեն անշուշտ աշուղ դառնալու համար որոշ ձեզ կար ժամանակին պետք է երթային մշասուտասու գարաբետ վանք այդ ժամանակ եւ հոն մասնակցեին դոնախմբությունները եւ մգրդվեին ըստանային աշուղական իրենց անունը հadouk եւ վերջը կային հիմա էլ եկեղեցական արարողությամբ բաներու մեջ ներկայացնեն աշուղ ծերնատրելը ասենք եկեղեցական արարողությամբ տեղի կունենա հadouk ապամ ձեզ բնե որ եղած է այն ասեմ որ անցնող 70-80 տարիներում մանավանդ խորհրդային շրջանին
Աշուղական արվեստը որոշ չափով նահանջ արձանագրեց, որովհետև Հայաստանի մեջ նախընտրեցին աշուղ բարին փոխարեն կուսանը, այո, որտեղ գրել։ Եվ մեկ 20-ական թվականները մինչև 90-ական թվականը քիչ մնալ ավելի ուշ գտեստեք կուսանական արվեստ, կուսան սետրակ, կուսան աշոտ, ինչ որ հաջող շփոթը ստեղծեց ժողովրդի մոտ, որ ինչը դարբերությունը կուսանային եւ աշուղին եւ այդ շփոթը բավական երկար մեկնաբանության կգարոդի մեր նյութը որ միևնույնն է։ Միևնույնն է դեղ գնունանան, դեղ որոշ նպություններ կան, որոնք կփաշտվին, բայց հայ երկարվեստի մնայուն եւ հարուստ ժանրն է, որում բաղբանումը այսօր գինա մեր ռադիոմիջոցերուն, ընկերային ցանցերուն, ռադիոգայաններում, մեր մամուլին, մեր երկիչներուն սերուն վրա։ Երկիչներուն նաեւ որ գկարձեմ որ մեծ բան առայժմ չենք կրնարգոր ագնկալել երկիչներեն որովհետև չեն թիմերգոր ընկերվիքեն չեն թիմերգոր ճիշտ աղբյուրին գիտեք ինչն է այս քիրքը հրավերումը պետք է լա մեր երդասարդ նորեկ երկիչներուն անոնք որոնք կուզեն շատ արագ եւ շատ շուտ փայլիլ եւ շատ փայլիլ գերտան ամենը թյուրի միջոցին իրենք բարեր գկրեն իրենք երաշտուն գորին անշուշտ Պանակողության փոսքի հոնգե գես արեմմդահերեն գես արևելերեն գես խառնուտ լեզովը ադի չէ ուզված է որ մենք ունենք հարուստ կանցարան ինչու չերտալ եւ չառնել հոնգե որոշ երկեր ընդրել եւ արտիականացած ծևով ներկայացնել հոս կախտիկը պետք է ասել ես Պոլ Բաղդադյանի սիրահարներն չեմ բայց Պոլ Բաղդադյան չեր դառնար եթե 70-ականներու առաջին երկու CD-ները կամ ամպլիները չներկայացներ աշուղական երկեր արտիական ծևով այս երկարանի մեջ պիտի հանդիպիկ շատ մի երկեր զորս Պոլը երկած է նույնը կարելի է ասել Հարութ Պամուկչյանի բարակային որ իր սկզբնական անկրվանին շատ օգտագործած է շատ թիմած է աշուղական երկերով որովհետև շատ սրդի մոտ է այդ է քախնիկը որ քախնի բանալիները մեկը այսօրվա նորեկ երկիչներուն եթե ունին այդ ունակությունները ցայնային որոշ քարիզմատիկ եւ երկիչը բանցվող դարական գիտելիքը աշխարհայացքը մոդեցումը թող հերոները թող չերտան նոր երկեր չփնտրեն թող սկսին այս երկերը արտիականացնելով ժամանակից ծով ներկայացնելով եւ ես կվստահեցա որ անբաժան հաջողություն կգտնեն Ես ալ մեծ հույս ունիմ եթե մենք երաշտական փոքր թաթարմա առնենք եւ լսենք Աշուղ Ջիվանիի ընկեր երգը որ շատ խորիմաստ երգ է անշուշտ Aragini
Շարունակենք ընկերվիկեն այսօրվա զրույցը ես իմ կողմես որ ասեմ աշուղներու մեծությունը ինձ համար աշուղները որ ժողովրդական երգիչներ էին գերքեին սերը հայրենիքի հանդեպ սերը մարդասիրությունը համամարտկային սերը իրենք մեծ ուսում ստացած անցեր չէին բայց որովհետև գշրջեին քյուրեքյուր քաղաք հոնգե հավաքեին իրենց քիդելիկները եւ ժողովրդին մոդ էին որովհետև ամենաշատը այսինքն գործեին երկել ցավը ժողովրդին Սա շատ կարևոր է որ աշուղական երկի մեջ որ քիչ առաջ գսեինք գա ինչ որ քախնիկ որովհետև մարդկային ցավը ծնողի հանդեպ ընկերոջ հանդեպ անոր համար շատ սիրելի են մեր աշուղները եւ երկրորդ որ գուզեմ անդադարնալ այս երկարանին եւ ուրախ եմ որ բարոն պրոֆեսոր Թոմաս Բողոսյանը ինք եւս անդրադարձավ որ այս մեկը որ մեր տասական ուղղակրությամբ պատրաստված է այսինքն արև մտահայերենով ես այս մեկը գդարած եմ մենք իբր սպիրկի մեջ ապրող հայեր որ մեզի համար հայաբահբանումը որքան կարևոր եղած է եւ է որբեսի իրենք ճիշտ ուղղակությամբ այս բոլոր երկերը եթե ոչ բոլորը 3/4 կարելի է համացանցի վրա գտնել դերևս բայց արևելահայերենով գրված պիտի եւ եթե արևելահայերենով գրված է ճիշտ պիտի չի հնչե երկիչը հիմա բեն տամ դյունը այդ հարցերը կան լուրջ հիմա որ եթե հետևի այս երկարանին ինքը արդեն ճիշտ պիտի երկե մինչը Հայաստանցին ինքնաբերաբար իր ուղղակրությամբ գիտե ինչպես դերևս մեզի նման մեզի մոտ երկել բայց մենք է որ նույնիսկ ինչ սխալներ կգործենք որ քե դարը քե է հստակ քե է բայց քիմ դարը մեր քե է մեր երկիչները կգարձեն որ ինչ որ քը լսեն պետք է կհնչեն եւ այսպես քյով գրված բոլոր բարերը սխալ կհնչեն դեպի երկրորդ հրավերը այս անգամ մեր երկի ուսուցիչներուն մեր մշակութային միություններուն որ թիմեն այս երկարանին եւ իրենց սաներուն այս երկերը ծանոթացել արեմմտահայ ուղղակրությամբ ճիշտ սեվով եւ նաեւ անոր գողքին ծանոթացնեն հեղինակները ինչպես 40 աշուղ ներկայացած այստեղ դարբեր հանգրվաններու վերջին 400 դարվան նաղաշ Հովնատանը միջը մեր օրերը կհասցին եւ գարժը մարդիկ թերթադեն ծանոթանան այս մարդոց գդրած երկար ուղին քիչ առաջվա ագնարգությանը սուկամ անոնք որոնք գուսեն շատ արագ եւ շատ շուտ դեղ հասցիլ բիդի նկատեմ մարդիկ կան որոնք ոչ ցանկը մաշեցուցած են խնջույքներու, խրախճանքներու, դոնախմբություններու ելույթներ ունենալով որպես հասցին հոնուր հասան եւ հասած են ոչ անբաժար խմիչքով խմիչքի ասելության դակե որ ունգընտիրը խմած վերջացած է ինչ ալ երկես բնականաբար իրեն հաջելի դիտի ոչ այսով արեստակիդական միջոցներով ոչ ընկերային ցանցերով հասած են ելույթներով հաջախ լուրջ պաշտոնական այդ սկայգան կորձ է դարաձումը հաստինը ժողովրդի դարբեր խավերուն եւ այս երկիչներն այդ սկայական ջամփան գդրազան դկնաչան աշխատանքով համբերադարությամբ ինքնին դեպապար գդարելա կորզելով միշտ լավը եւ ավելի լավին ցկտելով հասածն ու որ հասածն դեպապար անոնք որոնք պիտի ընտանան այս ջամփեն գմդազան հայ երկարվես մուտ կորզան այս պիտի գարտան ծանոթանան իրենց մի առաջվաններու փորձառության որովհետեւ գիտան թե ուր եղած են ուր պիտի երթան եւ ինչպես պիտի երթան եւ շուտով հուսախապ չլան գամար մեծ ակնկալություններ չունենան թե իրենք մեկ օրը մյուսը կգնան սիրված ասխ դառնալ սիրված երկիչ դառնալ կամ բոլորան ածականները որ հաջող կլսենք Շպախտապար եւ թերևս թերթադած բահում պիտի զարմանան որ օ մենք աս երկերը գիտենք բայց չենք գիտեր որ օրինակի համար աշուղ միջազին է քերի երկը այսինքն մեր մեծ մասամբ հայրենասիրական երկերը կտեսնենք որ աշուղներու աշուղ Ֆահրադին աշուղ միջազին եւ այլ աշուղներու նվիրված երկերը կպատկերացնեք որ աշուղ դվալի մգրդիչը օրինակ Սահակ Սահակյանի հայրն էր Եվ ես այդ երկը միակ երկը հոս ներառած եմ Անտրանիգին երկը, որ աշուղ դվալի մգրդիչին է։ Այսինքն պատկերացուցեք հսկայական երկեր կան այստեղ, որ
քանի դարիալ երկիչը մնա այդ ասպարեզի մեջ ասոնք չեն վերջանալի Երկացանգը հարուստ երկացանգ է Այո Նաև եդակրական է որ գին աշուղներու երևույթը որ մենք սպիրկի մեջ չունինք երկչույներ ունինք բայց թե парքրող թե երաշուն հորինող թե գադարող շատ հազվադեպ է ես չեմ գիտեր սպիրկի մեջ երկչույնը որ այս բոլոր դվյալները ամփոփչացնեն սովորաբար մեկնաբաններն լավ երկչույներ ունինք բայց թե парքրեն թե նվակեն թե երաշուն հորինեն թե գադարումը դժվար գործիք գիտեք 4-ը մեկ դեղել մեկ անցի մեջ Դյուրին աշխատանք չէ Հազվադեպ կբադահին որ օրինակ երկչուհիմը երաշտությունը ինքը օրինացել ասենք թե եւ Թաշնամուրի ընկերակցությամբ գադար է բայց եթե գխոսենք աշուղական արվեստի մասին այդ մեկը պետք է լա աշուղական նվակարանի ընկերակցությամբ հաջող հարց կուտան որ ինչու դուդուկ չի գա օրինակ մեր Սայատնովա անսամբլի մեջ որովհետեւ դուդուկը այն նվակարանը չէ որ աշուղը գրնա եւ նվակել Եվ երկել անորամար ներառված չէ դուդուկը Ավելի շատ սազը կանոնը լարայինները ճուտագը դապճուտագը նույնիսկ ստաբը գրնան օրինակ երկել որտեղ գրված են ասի եփեմն նոր սերունդի համար գրնա Պանտ թվիլ այս նվակարանները որ արտիական չթվի բայց դիշ չէ ընդհանրակ այս երկարաններից հարազատ ծևով կներկայացնեն բայց ամբողջություն չկա երկերը առնել եւ անոնց վրա արտիական բաներ ավելցնել ինչ որ աստեցություններ ավելցնել ցայնային եւ ավելի ժողովրդականացնել որովհետեւ բարերը հոյակապ են ասոց մեջ իմաստասիրություն կա նյութ կա փիլիսոփայություն կա Դիշտը սիրվոր նաև հեղափոխական մեր երկերուն կարևոր մեկ մաս է այս երկարան մեջ նորություններ ինձ համար որ այս երկը այսին չեղենակը գրած այն չեղենակը գրած է որտեղ չենք գիտեն ժողովրդային գսենք եւ գանցնենք հոնալ նաև աշխատանք կկատարվի բեղելու գտնելու որ մեր հեղափոխական երկերուն իսկական հեղինակները որոնք են հոս մեկ մասը գա փոքր մեկ մասը բայց սկսել ոմա լավ աշխատանք է որում վրա կարելի է գառուցել եւ մնացյալին բրբոդուկը գդարել անելու համար մեջտեղ որքան որ գրնան անշուշտ հիմա աշխատանքը կյանքի մեջ անվերջ է եթե մեկը ունի ցանկություն երբ փիլիսոփայությունը սիկ հանգարց հիշեցի մահուբիկ է որ աշուղը որ աբարանեն եղած է շատ համեստ աշուղը այնքան մեծ փիլիսոփայություն կա իր երկերում մեջ օրինակ դողմը գա որ հաջախ երբ որ եթեր դամ շատ կհուզվիմ 1000 միլիոն փող ունենամ մահս եկավ թողնեմ գերտամ այսինքն պատկերացնեք որ ինչքան իսկ վերադառնալով աշխատանքին ընկերիկեն սի աշխատանքը անվերջ է արդեն այս աշխատանքի նոր հրաբարագել են ետ չսեմ լույս ընձայել են ետ արդեն սկսած եմ մտածել հարաճիգա աշխատանքի մասին ինչու ոչ նաև թեև ասիգապ մեր բոլոր խավին համար է որ բանան բրբդեն գարտան երկեն ինչու ոչ նաև նոթաներ եթե լան այդ կարելիությունը հետաքրքրական էր երբ բարոն Ռոբերտ Ամիրխանյանի հետ նստած կզրուցեինք ասա որ Փերինձի լավ երկված դարբերակ օրինակը ես նոթաները գկրեմ գա նաև այլ նոթաներ անշուշտ հավանաբար հետակա աշխատանքը սլա որքանով որ գրնամ հավաքել նոթաներով նույն հադորը ասենք լույս տեսնե TV2 լույս տեսնե ինչու ոչ գիտեք YouTube-ի եւ ընկերային ցանցերով այս տարերուն երկարաններու երևույթը նահանջ արձանագրած է ժամանակին գար Շիրակ ռադիոդակչադունը որ այս կզով հսկայական երախտաշատ կորս գդարած է Կոհար համույթը իր դարեգան ելույթերուն հաջախ լույս ընձայեց այս երկարանները երկերը բարերը այսօր բացվում է որ գա ես կոնե վեճեն 10-15 տարիներուն Կոհարի ելույթերն անգախ չեմ հանդիպած երկարանի շատ հազվադեպ է չգա եթե գա դերևս մենք չենք գիտեր բայց նման աշխատանք նաև մյուս բնակավարներու համար կարևոր է ոչ միայն երկերը ասպար աշուղական երկերով բարակային ասկային հայնասիրական երկեր կան նոր պետք է մեկ դեղվին ժողովրդային երկեր կան որոնք պետք է հավաքվին տասական երկեր կան դարբեր ժանրերու երկեր մեր երկարվեստը անդեր չէ մեր երկարվեստը պետք է դիրություն ունողները ունենա անդեր չմնա ավելի ճիշտ եւ ամեն մեկը կա իր մասնակցության ձիրի մեջ իր երկարանը պատրաստ է եւ այդ երկարանը տրվի նորահաս սերունդի դրամատուրգիան դակ մենք հաջող կմեղատրենք նոր սերունդը որ չի գիտեր այս երկերը չի գիտեր որ միայն ին մեղքը չէ որ մենք չենք մադուցեր այս երկարանները ես չեմ մադուցեր Սայատնովա երկին բարերը եւ բացատրություններով միասին ինչու մեղատրեմ այդ
14 տարեկան բադանի որ հայտում մդիկ չներ, որտեղ չի հասկներ, բայց ես իրեն արեմադահայ ուղակրությամբ, մեսոբյան ուղակրությամբ կմադուցեմ եւ դժվար բարերը կբացատրեմ եւ ինքը կգարտա հաջող կստանա հասկանալով բնականաբար պիտի ուղղվի երթա եւ այս երկերը մդիգնե կամ ինքնալ երկե ինչու՞ չէ վստահ մենք փագել է իդ ունգընտրենք երկմիևս կամ հիմա չեմ գիտեր լավ մենք թաթարմը եւս երաշտական ու անգեյետ մեր վերջին խոսքը այսօրվա հաղորդման երկը այսօրվա աշուղներեն աշուղ երամի աղբյուր երկն է Ջայրի տագից բխում է բաղաղբյուրը Վալդաչելով հոսում է սուլալ չուրը Ախ երանի հասնի արիս հովանի Սիրուց է բացը դինքուց է սովանի Ախ երանի հասնի արիս հովանի Սիրուց է բացը դինքուց է սովանի Մացեն ջամպեն աղբյուրի զուլան Հասնի արիս ողամի հալան Թարնանք թեև ընդհանրապես այսպիսի զրույցներ դժբախտաբար կարճ կլա ժամանակը հետևելով նաև իմ հաղորդման ժամանակամիջոցին որ միայն 30 րոպե է ընկերվիկեն ինձ համար վանացայինը հարազատ վայր է դուք եւ ես նաև այն անդամներն եղած ենք վանացայինի առաջի օրերուն եւ մեր դնորեն Անգեր Վաչեփրուդյանը որ այս երկարանի խորհրդատուներ եւ այո ինչքան պահաբանն էինք հայ երկին ինչքան լավ երկ կսփրեինք այսինքն ես կգնամ հիշել երբ ունգընտիրը որ այն օրերուն գմասնակցեին եւ երկ կուզեին ունգընտրել բա գսեր ծեր ջաշագին
եթե ծեր ջաշագինը սեր մեղկերად ունգընտրին ծեր ջաշագինը բիդի ելար զեփյուր բարևդար երկը աշուղ հավասիեն այսինքն լավ երկ կփոխանցեինք եւ ինչքան թեմ էինք ոչ որակավոր երկին բարեփոխտապար ես կհավատամ որ այդ օրերու մեր աշխատանքը այսօր դվավ իր ծիլերը այսօր ես կհավատամ որ գան հայորդիներ գան մարդիկ որոնք լրջորեն առնչված են մեր երկարվեստի հետ փաստորեն եթե լայն դիտենք ոչ միայն Լիբանանի մեջ աշխարհով մեկսենք դակավին կշարունակենք մեր այս ճանապարհը առանց հուսալքվելու դուք ձեր ջամփով իմ նմանները իմ ջամփով այնպես որ երախտաբար դեմ շնորհակալ եմ եւ խոստանամ ծարայել ասենք ասկիս վանացայնին Սիրելի Կարմենը երկու միտքի գուզեմ արտահայտվել երկու մասին միտքի մասին արտահայտվել առաջինը որ նշեցիր մագարտակավոր երկերով բարական հաջախացնիթը գուկա մեզի հիմա արիթն է խոսելու որ ժամանակին շատ ավելի խստաբանջ էր վանացայինը այսօր այդպես չէ ժամանակի պայմանները ուրիշ էին ժամանակին այս ընկերային միջոցները չկային հաղորդակցության միջոցները այս կամ փաստված չէր աշխարհը ռադիոգայանը գլխավոր դեղ ուներ ունտիրի մոտ արորիայի մեջ ինչ որ դա իր գարդեն եկ փոխընտրանք շատ չուներ ադոր համար ինչ որ դվինք շատ ավելի լավ անդադարձ ունեցանք շատ ավելի լավ կաղեցինք ինչ որ կարելի է ասել այսօր այդպես չէ եթե տուն միջինը չորոնես երբեմն այսպես երբեմն այնպես առանց վադորագին իջտելու բարդավորես ավելի ջգունալ այսօր որովհետև այնքան փոխընտրանքներ կան կուտի իմացը շատ թյուրությամբ կրնա գոջակը մարել եւ ընկերային ցանցերով երթալ ախպամը դիգնել ուզածը մտի գնել մեկ երկրորդ հետաքրքրական զուգադիպությամբ այս քիրքը հադորը գմիացնեն վանացայինը առաջին եւ վերջին դնորենները 86-ի ընկեր Վաչե Պրուդյանը 2026-ի ընկեր Վիկենը 40 դարվան գապ մնե որ առաջինը միջև վերջ սա կնշանակի որ վանացան իր արակելության մեջ է վանացայինի հիմնադիրները չեն սխալած երբ որ դարբեր ժամանակներու նշանակած են պատասխանատուներ որոնք ամեն մեկը իր ժամանակին փորձած է արդյուն բահագը լալ հայ արվեստին հայ մշակույթին այդ օրվան պայմաններուն համամյատ որտեղ կփոխվին այդ պայմանները գմնա մարոն ընկեր Վաչենաս բարակային առաջինը ես որ հիմա այս ինձ վստահված այս պատասխանատվություն ես իմ գարկից իմ պայմաններովս իմ միջավայրից մեջ իմ ունեցած գարելիություններն կփոխվին նախին անձնագազմը չունիս այսօրվան անձնագազմը դարբեր է աշխատանքային իմաստով դասերագության մտածելակերպի խառնվածքի իմաստով երկրորդ միտքը շատ ուրախ եմ որ վանացայինի ընտանիքի անդամներ հադորներ լույս կընծայեն ամիսներ առաջ Շակե Կարայանի բարակային էր հիմա տուն է որ ընծայեցի հիմա երկու ուրիշ աշխատակից ունենք որոնք հադորներ պատրաստելու մեջ են սա կնշանակի որ վանացյանը միայն երկարվես ժամանց ներկայացնող հաստատությունը չէ ռադիոգայանը չէ այլ նաև ժողովրդի մտածելը մղող դասերագող մշակույթի հանդեպ քուրքուրանք հանցնարություն փոխանցող ռադիոգայանը ինչ որ իր արակելությունն է մենք մի չկովապանենք մենք մեզ բայց մենք բարդականությունն է մեր անել ադիգ այդ չնենք ժողովուրդը պետք է մեղադրե եւ ասիկա հարստություն է որ անձնագազմի անդամը ռադիոգայանի անդամը քիրկոմը անտեսուկադի բարենիշ է ռադիոգայանի բոլորին այդ ուրախությունը կողունակությունը բոլորիս համար բադի վեսելու համար որ դեսեք ինչպիսի մագարտակով մենք անձնագազմի անդամներ ունենք, որոնք հադորներով լույս կուքան, որոնք ուսումնասիրություններ կնեն, այնինչ որ կներկայացնեն, գտարն ավելի հավաստի, ավելի հարազատ, ավելի վստահելի, հետևաբար անոնք, որոնք ասկևեջ ունգընտրության վայելքը մտիկ բիդնեն, թող երբեք չգասկածեն այնտեղ փոխանցվող ջաշագին, գիտելիքին, դեղեցության, մեկնաբանության մասին, որովհետև ներկայացնողը հավասիկ պատմության տտաստանին հանձնած է քիրկը, որ բավական խիստ քննութենը անցած է Բարոն Թոմաս Բողոսյանին, ընկեր Վաչե Պրուդյանին եւ այլոց կողմը ինչ որ կնշանակի թե հաջողած է երկնության մեջ։ Շատ շնորհակալ եմ ընկեր Վիկեն, շատ շնորհակալ եմ մեր ունգընտիրներուն եւ այս պահուն մեզի դիտողներուն։ Մենք շուտով հարաճիգա 3 շաբթի կրգին կվերադառնանք եթեր։ Մինչ հանդիպում։